Δευτέρες αξιώς πως όλο εμάρτε κοφίρμα εμάσι έχουν μη κόνη κοσμετικά να βρουν κουνέλεμ λουελίτ λουέλ κοσμετικά έχουν το κουτνεύμα αμήλιαν τάσεις που χαστε με το τσέμ σχάλβαν νέξτ χανότη δίματ νόρ χανότη λαβάτσε λουέλι τα κουτνεύμα του Μανιάνι βρα ուրեմն այստեղ մեծ մասերս օգտագործում եմ սա շուտ եմ գնել ուղղակի հարմար չէր լինում վիդեո նկարելու մի անգամ նկարեցի վիդեոն սխալմամբ չնջվեց ու արդեն ինքը ժամանակա չէր ստացվում վիդեո նկարահանել հիմա ես Myself wondering what had happened to the last 10. I ran away with my life, fast forward, never turned back again. It's kind of funny that the more we pass time, the more we need to set them rewind. And 19 was the year I had to leave you, but now I'm seeing all the signs. Is this really happening? I can't believe it's true. I'm just as surprised as you. This really happened here. I can't be too sure, but one day I'll be yours again. Life lessons come one in a dozen. The other 11 get something from nothing. I sit here looking for an answer. Maybe the biggest question was in the last chapter. You gave me the soul I have today. Without you I never could have moved away. But now I see what you teach. I do believe I always should have stayed. Yeah. Is this really happening? I can't believe it's true. I'm just as surprised as you. Is this really happening? Make-up factory ֆիրմանա ուրեմն այս ձենից ես շատ գոհ եմ ամենօրյա մեյքափի համար թեթև նստելու համար սա աչքի վրա շատ թեթև է նստում պիգմենտացիան լավն է բայց շատ նուրբ հարթ է նստում ամենօրյա մեյքափի համար բավականին լավ միջոց է Ռաստաշովկա եմ անում անգամ բոլոր գույները խառնում եմ ինքը շատ պիգմենտացիա ասելով ես հասկանում որ հարթ է նստում լավ է նստում բայց ինքը թեթև նստող նուրբ նստող ձեն է սա իննականում ամենօրյա մեյքափի համար շատ լավ է
Սկականից շատ լավ ցենա։ Ուրեմն այս ցենը կարծեմ էլի 7000-ին մոտ է, 6500 կամ 5000, քանի դրան չեմ կարող հիմա հստակ հիշեմ։ Եվ այս գնումն էի կատարել, որ շատ գոհ էի։ Այս ցենից էի գոհ, արտեկոյ այս ցենից էի գոհ։ Նշեմ նաև, որ գնել էի բիոֆիրմայի, գնել եք։ Ուրեմն նշեմ նաև, որ գնել էի լոյալիտի բիոֆիրմայի շրթներ, լիփ գլոս։ Այս շրթներքի գինը 6500 դրամ է, սա սեղչված գինը 1000 դրամ է, ինքը 1000 դրամով են վաճառել, որովհետև սա այն գույնն է, որ շատ քիչ է վաճառվում, դրա համար դրել էին զեղչ։ Ուրեմն հոտը թեթևակի քաղցրություն ունի, չոտկը բավականին հարմարավետ չոտկ է, սա հիմնականում ավելի ամառային գույն է, ամռանն եմ օգտագործում։ Երբ գնեցի մտածում էի, որ ինձ չի սազի, բայց շատ հարթ, շատ սիրոն նուրբ նստում է ու բավականին լավ ասածում գույնը, այսպես մուկ է եվում, բայց երբ կսում ես, շատ սիրուն անաստում շրթունքների վրա։ Նաև նշեմ, որ սա շատ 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 եմ օգտագործել, բայց իր մեջ միլին, կարծեմ 9 միլի էր, բայց իր մեջ շատ շատ կա, ինքը անդադ կսում եմ, բայց էկոնոմիշնի շրթներ կա, չի վերջանում։ Դա էլ այս շրթներքի հետ կապված։ Սա երևի կլինի արդեն 4-5 տարի, անընդհատ օգտագործում եմ ամռանը, այս ամառը որ այդքան չեմ օգտագործել, չնայած նոր է սկսել ամառը, ամեն օր իրան օգտագործում էի, բայց իր մեջ դեռ շատ կա, էկոնոմիշնի շրթներ կա։ Ուրեմն հաջորդը, այդ ժամանակ զեղշված 1500 դրամով գնել էի Միսլայն ֆիրմայի կոնսիլերը, նշեմ, որ զեղշված գինը 1500 էր, իր իսկական գինը հիմա չեմ կարող հիշել, բայց իր մեջ երբ տարատուն համարյա դատարկ էր, ոչ մի բան չկար, բացի այդ կոնսիլերը էլի ժամկետ անց էր, աչքերի տակը երբ կսում էի շատ չոր էր նստում, աչքի տակը վնասում էր, փորձեցի որպես տոնային կրեմ օգտագործեմ, որ վերջացնեմ, տոնային կրեմը սիրուն չէր նստում, դեմքի վրա շատ չոր էր, մաշկը վնասում էր, սա չգիտեմ, շատ ժամկետ անց ապրանք ու ինձ ընդհանրապես դուր չի եկել։ Հաջորդը, սա, հա, սա էլ ժամանակ եմ գնել, սա արտեկոյի 46 համարի ռումյանան է, ուրեմն այս ռումյանան գույնին շատ չէր, այդքան է չէր սազում, բայց օգտագործել եմ, նշեմ, որ այս ռումյանան օգտագործելուց հետո մաշկի վրա ալիքի գրակցիա էր առաջանում, մաշկը սկսում էր կարմրել, դա ինչ-որ մեծ մինուս է։ Հաջորդը, արտեկոից գնել եմ սա, սա ջակայուն տուշ է, ուրեմն այս տուշը հենց այն է, ինչ որից պետք է, թարթիչները շատ չի երկարացնում, շատ լավ խտացնում է, ինձ շատ ադուր եկել այս տուշը, նաև այս տուշի ոչ ջրակայունը կա, հաջորդ անգամ եթե գնեմ կգնեմ ոչ թե ջրակայունը, այլ ոչ ջրակայունը, որովհետև սա շատ դժվարությամբ է հեռանում աչքերի վրայից այդ պատճառով։ Հաջորդը, սա վատաստոյկի է, ուրեմն հաջորդը սա Makeup Factory, Makeup Factory այս մասկարան այլի շատ գոհ եմ, ինքը նորմալ վիճակում եմ գնել, ժամկետի խնդիր չի եղել, նույնը այս միջոցը նորմալ վիճակում է եղել, սա դեռ մինչև հիմա օգտագործում եմ, մեջ քիչ է մնացել, սա էլ էլի ինձ պետք է, որ խտացնի և շատ չի երկարացնի, թեթևակի երկարացնում է, բայց հիմնականում խտացնում է, սա էլի շատ լավ տուշ է, ուրեմն սա համար մեկն է, չի երևում։
Մի խոսքով իմ ամենաառաջի գնումներից ժամկետի խնդիր ունեցել է սա, ու մեջ համարը չկար։ Սա եւ սա էլ արդեն ալեկի տրակցիայի առաջանում դեմքին, դեմքը սկսում էր կարմրել։ Կամ սրանք ես գնել եմ բոլորը իրար հետ, սա արտեկոյի ծինի բազան, մատիտը, տուշը արտեկոյի, բոլոր արտեկոյը, արտեկոյի սուրման և արտեկոյի պալետկան։ Սա գնել եմ անցած տարի զեղչերի ժամանակ, դուփերը պահել էի, որպեսի վիդեո նկարելու համար ցույց տայի, հիմա ես սրանք օգտագործում եմ վիդեո նկարահանելու ցույց տանք դեն կնդեմ դուփերը, սրանք նոր վիճակում չեն։ Ուրեմն այստեղից նշեմ ամենաշատ ինձ ինչն է դուր եկել, այստեղից ինձ դուր եկել արտեկոյ այս մատիտը, սրագինը 2900 դրամ է, եթե չեմ սխալվում։ Այս մատիտը ես երբ սուրմա կսելու ժամանակ չունեմ, կոպի աչքի վերևի մասը, մեջից աչքի մեջը ծայրերը ընդգծում եմ եւ ինքը տալիս է սուրմայի տեսք, ոչ թե դրսից, այլ ներսից։ Ինքը շատ մուկ եւ փափուկ մատիտ է, եթե աչքի մեջ ամբողջությամբ տարածեք, սիրուն չի լինի, որովհետեւ ինքը շատ մուկ է եւ հաճելի տեսք չի տալի աչքերին։ Դրսից երբ որանում եմ, ինքը շատ յուղոտ է, էլի սիրուն չի լինում։ Մենակ ես սա օգտագործում եմ, սուրմայի տեսք եմ տալիս, վերևի մասը մեջից սկսում եմ տալիս է սուրմայի տեսք, դրա համար շատ լավն է, աչքերը շատ արտահայտիչ է դարձնում ու բավականին լավ մնում է։ Հաջորդը ինչից եմ գո, արտեկոյի այս սուրմայից, բայց նշեմ, որ միլին քիչ է ու ինքն էլ բավականին, սուրը ամբողջություն 5 միլի է, ինքն էլ բավականին թանկ է, կարծեմ 6500 դրամ է, եթե չեմ սխալվում 6500 դրամ է, կամ 6000-ին մոտ։ Ուրեմն ընդամենը 5 միլի, 0.5 միլի, 1 միլի է չկա, 0.5 միլիի համար ինքը բավականին թանկ է, բայց քանի որ ես սուրմա չեմ կարողանում կսել, լավ կսել, ու հիմնականում երբ որ սուրմա եմ կսում, կսում եմ ոչ թե ամբողջությամբ, այլ ավելի շատ ծայրերը, կիսով չափ, բավականին սրանով սիրուն է ստացվում ու սրանով կարողանում եմ տարածեմ, դրա համար գնեցի։ Ուրեմն ինքը այսպիսի չոտք ունի, սա ինքը ոչ թե ճոպինդ մատիտի նման շորման է, ինքը հենց չոտք է, արհեստական չոտք է, ու բավականին փափուկ է։ Սա էլ դիզայնը բավականին լավն է, այստեղ է պրուժինի նման է, մի խոսքով սա բավականին լավ միջոց է, մեծ թանկ է։ Հաջորդը ուրեմն այս աչքերի տուշը, թրթչյան ներկը, այս մասկարան գնել եմ, որովհետև սրանից արդեն ունեի, փորձել էի, էլի լուելից էի գնել ու բավականին գոհ էի, ու հատկապես այս երկու ճյուղերը շատ սիրուն է նայվում, առանց ծենի, երբ որ կսում ես մենակ սուրման, և այս խտացնող և երկարացնող տուշը։ Ուրեմն իմ տուշը արդեն վերջացել էր, քանի որ սեղջեր էր, այստեղից ինչ-որ բաներ պիտի գնեի, սա էլ գնեցի, բայց երբ բերեցի տուն, չնայած այնտեղ խանութում է, նկատեցի, իրենց ասացի, իրենք ասացին չէ նորմալ է, երբ բերեցի տուն, իրականում շատ ճղայնացա, ուղղակի հետո քաղաքից բացակայեցի ու այդ էլ պատճառը, որ չտարա հետ վերադարձնեմ։ Ուրեմն սա ինքը ժամկետանց տուշը, ես սրա մեջ լցրել եմ և թեթևակի ջուր, և ալկոհոլ, և մենակ սպիրտ, որ ինչ-որ կերպ կարողանում օգտագործեմ, բայց չեմ կարողանում օգտագործեմ, ինքը այն էֆեկտը չունի, արդեն իր էֆեկտը կորցնում է,
դրամարսա չեմ կարող օգտագործեմ սա ինչ որ մեկին կտամ կամ ուղղակի դեն կնեմ եթե ինչ որ մեկին պետք է կտամ իրան ուրեմն չոտկը չորացել էր ընդհանրապես տեսնում եք ինքը հիմա հարթ չի չոտկը թեթևակի ջուր եմ արել որպեսի կարողանամ քսեմ իրականում այս դուշը բավականին լավ դուշ է ես միանշանակ խորհուրդ եմ տալիս այս դուշից անպայման փորձել այս դուշից հիմա ինչի են դժգոհ որովհետև ինքը ժամկետանց դուշ է սա երբ կսում ես նախ քանի որ ժամկետանցը ինքն էլ թեթևակի չորացած էր դժվարությամբ էի կսում կսելուց հետո էլ մի քանի րոպե հետո արդեն աչքի ներքևի մաս ամբողջությամբ սև փոշի էր թափում ժամկետանց դուշը հենց այդպես է լինում սկսում է սև փոշի թափվել աչքերի ներքևի մաս ամբողջությամբ լղզորվում է քո մակիաժը մի քանի ժամ ընթացքում էլ ամբողջությամբ այդ ներքևը սևանում էր անտակ սև փոշի էր թափվում դա հենց ժամկետի խնդիր է ու այս գնումներից հետո ես արդեն վախենում եմ լուել խանութից ինչ-որ բան գնել Ես իրանցել եմ գրել Facebook-ով, բայց չգիտեմ։ Հիմա այսօր ժամանակ ես խուսափում եմ առհասարակ այս գնումներից հետո, երբ որ ինչ-որ բան է պետք, ես դուրս էլ չեմ գնում։ Կարծեմ 25-22% զեղչեր էր ժամանակ Art-Deco-ին էր վերաբերվում։ Ուրեմն սա ժամկետ անց էր, այնտեղ խանութում արդեն երբ որ կասայում է, իրանք ապրանքը հերթով բացում են, քո ներկայությամբ որպեսզի տեսնես, որ վնասված չի նորմալ է, նոր փաթեթավորում են։ Երբ որ տուշը բացեցին, ես նկատեցի, որ այս մասը վերևի մասում բավականին մեծ քանակությամբ սևաներ կեր հավաքված։ Ես այնտեղ ասացի, որ կլինի ուրիշը տակ, որովհետև սա ոնց որ բացված լինի արդեն։ Իրանք այնտեղ պնդեցին, որ չի ամեն ինչ նորմալ է, մենք նոր ձեր աչքի առաջ բացեցինք, նորմալ է, օքեյ է։ Որպեսզի ուղղակի չվիճեի, վերցրեցի, մտածեցի, լավ, գուցե նորմալ է, ուղղակի մի անգամ էլի գուցե բացել են, դրա համար այստեղ հավաքվել է։ Բայց նոր դուշը, երբ որ բացում ես, այս մասերը ինքը ընդգծված չի լինում դուշով, ինքը երբ բացում ես, ամբողջությամբ այս մասերը հարթ է լինում։ Բացի այդ երբ տարատուն այսպես է անում իր մեջ համարյա տուշ չկար։ Ես այս տուշից ունեցել եմ ու գիտեմ, որ ու իրան բավականին երկար ժամանակ օգտագործել եմ ես տուշը, անգամ մի քանի տարի օգտագործում եմ։ Բայց սրա մեջ ու նույն տուշից ունեցել էի։ Այսպես նայեք, սա ոնց որ մեջ սենց հանգիստ տանես բերես, մեջ ոչ մի բան չկա, համարյա չկա։ Արդյոք ընդամենը իրանց գրեցի, խաղակում չէի, որ տանեի իրանց հետ վերադարձնեի։ Եթե ժամկետը ապրանքը արդեն ժամկետանց է, դա չի նշանակում, որ այնտեղ պիտի դնեն զեղչեր։ Այնպես չի, որ սրա համար քիչ գումար եմ վճարել, ես սրա համար վճարել եմ կարծեմ 5000 քանի դրամ։ Այնպես չի, որ հիմա տուշը 5000 դրամ է, դա շատ մատչելի, տեսա, շատ մատչելի է, եւ կարելի է ժամկետանց մեջը համարյա դատարկ սրվակը չորացած տուշը վաճառել հատկապես նման խանութներում ինչը սրանել է վերաբերվում սա դատարկ էր համարյա ինքը չորացած էլի ժամկետանց նույնը այս ձենին է վերաբերվում մի խոսքով հիմա անցնենք հաջորդին այդ նույն ժամանակ գնել եմ Art-Deco-ի բազա աչքերի Ուրեմն նշեմ, որ նաև այս բազայից եմ շատ դժգոհ։ Սա նույնպես ժամկետանց էր, ընդամենը երկու շաբաթանց սա էլ չկարողացա օգտագործեմ, որովհետև ինքը շատ արագ չորացավ։ Վերջերս ուզում էի դեն նետեմ, պահում էի, որպեսի վիդեո նկարեմ, եւ ուզում էի դեն նետեմ, մտքով զանցավ իր մեջ թեթևակի Johnson's Baby-ի յուղը պատեցնել, մի քանի կաթիլ կաթեցրել եմ եւ նուշի յուղ։ Հիմա ինքը փափկելը կարողանում եմ աչքի վրա արդեն տարածել, չորացել էր։ Սպիսի տեսք ունի։ Բազան գուցե ինքը բավականին լավ բազա է, ես բազայի հետ կապված հիմա չեմ հասկանում ինքը լավ բազա է, թե ոչ, որովհետև սա էլ ժամկետանց եղել։ Ուրեմն հոտը, իր հոտը, ոչ թե կոսմետիկայի հոտը, իր հոտը սափրվելու փրփուրի հոտը։ Որքան է տարօրինակ, ինքը ունի նման հոտ։
Գույնը սպիտակ չի, այստեղ կրեմի գույնը, մեջը թեթևակի փայլեր կա, ինչի շնորհիվ այս պալետկան, երբ որ սակսում ես թեթևակի փայլերի շնորհիվ ու իր գույնի շնորհիվ, պալետկան հետաքրքիր երանգ ստանում։ Ուրեմն, այս բազայից շատ դժգոհ եմ, սա էլ մատչելի չի, սա 2900 դրամա, ինքը շատ արագ չորացավ, հենց առաջի օգտագործումից նկատեցի, որ աչքի կոպը վնասում է, չորացնում, թարամացնում, կնճռոտացնում, ու որոշեցի չօգտագործեմ, հետո այս պալետկան, քանի որ նկատեցի, որ առանց սրա չի աշխատում, չեմ կարողանում օգտագործեմ, փորձում էի սա օգտագործել, բայց այլևս չէի կարողանում տարածել, հիմա մտքովս անցավ Johnson's Baby և Նուշի յոգա տեսնել, ինքը փափկեց, հիմա կարողանում եմ տարածել աչքի վրա, ուղղակի ցանկալի է չօգտագործել սա կամ շատ հազվադեպ օգտագործել, որովհետև ինքը աչքը վնասում է, մաշկը չի թողնում շնչի։ Ես ունեցել եմ էլի բազաներ, բայց սա ականհայտ է, հենց առաջինից օգտագործումից նկատում ես, որ մաշկը վնասում է։ Այսպեսի գույն ունի։ Հիմա, ուրեմն ես այդտեղից ենթադրում եմ, որ եվ սա այդ ժամկետ անց, եվ սա այդ ժամկետ անց, դրա համար այնտեղ սեղջեր էին դրել ու վաճառում էին։ Հիմա պալետկայի մասին, պալետկան իրագինը կարծեմ 9700 դրամ, 10,000-ին մոտ։ Այսպեսի տեսքուն թարս պալետկան։ Ուրեմն սա ունի 3 երանգ, թե 4, 4 երանգ, ես ընտրել եմ 4-րդը, չէ 3-ներ, 3-ներ ես ընտրել եմ այս մեկը, և կար սրանից փոքր գույները կարծեմ 3-ով քիչ էր, թե 21, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 12, նա կարծեմ 9 գույներ, մի խոսքով, և կար սա փոքր պալետկաները, ուրեմն ստրագինը համարյա 10,000 դրամ, սա կարողանա, այստեղ նշվում է, թե ինչ գույներ ունի ինքը, սա էլ մեր տեղ ունենք փոքրի քայլի, և սա էլ մեր պալետկանա։ Հիմա այստեղ հեռախոսի լույսը միացրածը ձեզ փայլուն շատ սիրուն պալետկա կարող աթվա, բայց ինքը իրականում շատ վատ պալետկա է։ Գնին համապատասխան այս պալետկան, ես ինչու խապնվեցի և գնեցի արտեկոյ այս պալետկան, որովհետև ես փորձել էի արտեկոյ այս ծենը և շատ գոհ էի, մտածեցի սա է նույն որակի կլինի, բայց սա էլի շատ չոր է, սա էլի ժամկետանց ապրանքանիշ է, այս գույնը ընդհանրապես սա հոնքի վրա նշելու համար է, հոնքի ներքևի մասը, սա ընդհանրապես ոչ մի կերպ չէր կսվում, սա ոնց որ չոր պուդրի լինի, չորացած, այստեղ այս գույնն է դժվարությամբ կսվում, այս երկու գույնը սիրուն չի նստում, մնացած այս մի քանի գույնը նախ սրանով ռաստուշով կայեմ անում, այս ու այս գույները, հետո վրայից սրանք խառնուրդ եմ անում և արդեն ինչ-որ մի բան ստանում եմ, բայց նշեմ, որ այս ծենը պալետկան այս չոտկով, տեսնում եք, այս իր չոտկով ոչ մի կերպ սա չեք կարող տարածել, ինքը ընդհանրապես պիգմենտացիա ասվածը համարյա չունի, սա ես ինչպես եմ տարածում, անպայման կսում եմ այս բազան, եթե այս բազան չեմ կսում, ինքը շատ ավելի վատ անստում աչքի վրա, այս բազայով շատ սիրուն անստում աչքի վրա, այս բազան պահում եմ, որպեսի կարողանամ այս ծենը օգտագործել, ուրեմն այս ծենը այսպիսի չոտկով չեք կարող օգտագործեք,
Այս ցենայս օգտագործում եմ պրոֆեսիոնալ չոտկերով։ Չոտկերով ինքը արդեն էլ ինչ որ կերպ աչքի վրա սիրուն է նստում, բայց ինչ վերաբերվում է նման կուպկայով այս չոտկերին, այսպիսի կուպկայով հաստատ դուք չեք կարող ես պալետկան օգտագործել, իրավորակը ընդհանրապես փոխվում է։ Չոտկերով ինձ աչքի վրա դուր է գալիս։ Հիմնականում ինչ եմ անում, այս կարիչնիվին եւ այս blending չոտկով պաստուշովկա եմ անում աչքի վերևի մասը կլոր, հետո պաստուշովկա ասված կիմանաք որն է, այս գույները մարդվի գույները պաստուշովկային անում, հետո կսում են այն գույները որ իրանց պետք է, հետո կսում եմ ենթադրենք այս գույնը վրայից թեթևակի այս գույնն եմ տարածում կամ այս գույնը, և ընդհանուր խառնուրդ եմ ստանում, ինչ որ երանգներ եմ ապահովում։ Այս գույնն ընդհանրապես չեմ կարողանում օգտագործեմ, որովհետև ինքը պիգմենտացիա ունի աչքի վրայից թափվում է։ Այս որպես ծեն սա իրան չեմ օգտագործում, սա ես որպես փայլ եմ, սա պիգմենտացիա ունի, ինքը պիգմենտացիա ասված ընդհանրապես չունի այս գույնը, սա արդեն երբ որ ծենը կսած եմ լինում, սա վրայից կսում եմ որպեսի փայլ հաղորդեմ, ոչ թե որպես ծեն։ Այստեղ ամենաշատ պիգմենտացիան ունի այս ծենը ու այս երկու ծենը, թեթևակի նաև սա, մնացածը սա ընդհանրապես չորացած ինչ որ փոշի է, սանք շատ վատ անստում, սա ոնց որ Golden Rose ֆիրմայի այս երկուսը այդպիսի ծեն լինի, բոլորը տարբեր որակների ծեներ այստեղ, չգիտեմ, ես ոչ մեկին խորհուրդ չեմ տա, որ գնեք այս պալետկան, եթե ուզում եք ինչ-որ լավ որակի ծեն ունենալ, արդեկոյի հատով այս ծեները, որ վաճառում են, կարտեմ 1700 դրամ է, հատով այս ծեներից գնեք, եթե կամ գնեք այս Makeup Factory այս ծեներից, տարբեր երանգներ ունի այս ծեները, սա պրոբնիկ տեսակն եմ ես գնե, իրա դիզայնը լրիվ ուրիշ է, ինքը հայլիով սովորական բացվող ծենը եւ ունի գուպկա չոտք, սա պրոբնիկն է, դրա համար այսպիսի տեսք ունի, բայց ինձ այս ձևը ավելի է դուր գալիս, ինքը ավելի քիչ տեղ է զբաղեցնում կոսմետիկայում եւ բավականին թեթեւ է, ինչ որ ճամփորդելուց, ինչ որ տեղ տանելուց սա ավելի հարմարավետ է ինձ համար։ Այսքանը, ուղղակի ուզում էի նշել Արտեկո ֆիրմայից ինչից եմ շատ գո, ինձ շատ դուր եկե այս, ինձ դուր եկե հատիկավոր ծենը, հատիկավոր այս ծեներից էլի կգնեմ, բայց անպայման կփորձեմ նոր կգնեմ, սա անգես չէի փորձել, սա թեթևակի ձեռքով այսպես նայել էի, ինձ թվացել էր նորմալ ծենը, սա հատիկավոր ծնի անպայման փորձեք, հասկացեք պիգմենտացիան, եթե լավնա վերցրեք, սանից շատ գոհ եմ, հաջորդը սա փորձել էի, շատ գոհ էի, այս տուշը իսկապես շատ լավ տուշը, անպայման փորձեք, ինքը լավ երկարացնում, խտացնում է, երբ սա կսում եմ ոնց որ թարթիչ դրած լինեմ, այդպես բացատրեմ, ինքը լավ խտացնում է, լավ ծավալ է հաղորդում, այս տուշը շատ լավն է, սրանից ուզում եմ գնեմ, բայց չգիտեմ որտեղից գնեմ, գուցե լուելում լինի, բայց արդեն նորմալ լինի, եթե ոչ միտեղ չգտնեմ լուել կգնամ, բայց անպայման այնտեղ կնայեմ, հենց եթե վերցնեմ այնտեղ անպայման կփորձեմ նոր կտանեմ տուն, եթե խնդիր լինի չեմ վերցնի, որպեսզի հիմա չգիտեմ, ուղղակի այս վերջի գնումներից հետո ես հիասթափվել եմ այդ խանութից, նման խանութները իրավունք չունեն նման գործելավոճ ունենան, հա, դա սպառողին քյուրիմացության մեջ գցել է կոչվում, անձը բավականին գումար է վճարում տվյալ ապրանքանիշի վերաբերյալ, և դուք տալիս եք անվորակ, ժամկետ, անձ, փչացած ապրանք, դա նորմալ չի, նման խանութներին ոչ մի խանութ իրավունք չունի, բայց նման խանութներին չի սազում,
ես երևի կլինի 10 տարուց ավել օգտվում եմ այդ խանութից։ Մի ժամանակ այնտեղ օծանելիքներ էր, հիմնական օծանելիքներ էի գնում կամ նվերներ եւ այլն եւ այլն, հետո այդտեղ օծանելիքներ էլ չկան։ Հիմա արդեն քանի տարի է, մոտ երևի 4 տարի կլինի, այլևս օծանելիքներ չեն վաճառում։ Ռուժից համեմատաբար ավելի մատչելի էր։ Եթե ռուժում տվյալ օծանելիքը 35,000 էր, այդտեղ 25,000 էր։ Բայց հիմա արդեն ես խուսափում եմ այդ խանութից գնում կատարել, եւ եթե ոչ միտեղ ինչ որ ապրանքանիչ եթե ուզում եմ չգտնեմ, եթե ստիպված գնամ այդտեղից ինչ-որ բան գնեմ, արդեն ես այնտեղ կասեմ, որ նման խնդիր եղել էր, ես ձեզ դրա մասին տեղյակ եմ պահել, հիմա խնդրում եմ նման խնդիր չառաջանա եւ ինձ նորմալ ապրանք վաճառեք։ Ուրեմն նշեմ, որ այս ապրանքը եթե ժամկետի մեջ լիներ, սա չէր կարա երկու շաբաթում չորանար։ Ընդ որում, երբ որ ես բացել եմ, ես չեմ բացել, բացած թողել, վերցրել եմ, արագ ու փակել եմ։ Նույնը դուշը հենց առաջորդ վանից եմ նկատել, որ մեջը դատար կա, չորացած է եւ աչքի վրա անհնար է գցել, որովհետեւ հետո մակիաժը փչացնում ամբողջությամբ այդ ձև փոշին թափում է, եւ որ դուշը չորանում է, արդեն հնանում է, այդպեսի դուշեր ունեցել եմ, այդ դեպքում արդեն փոշի թափվե դեն եմ նետել։ Հիմա սա 5000 դրամ եմ վճարել եւ պիտի դեն նետեմ։ Այդ էլ զախջված գինն է, 5000-ի գինը ավելի թանկ է։ Այսքանն է։ Լոյելի հետ կապված ամեն դեպքում իմացեք, որ զախջերի ժամանակ գնումներ չկատարեք, եթե կատարեք շատ զգույշ լինեք, երևի կարող է զախջերի ժամանակ եւ լավն են վճարում եւ ոչ լավը, եւ արդեն ժամկետին մոտ ապրանքները զեղչ են անում, որպեսզի արագ վաճառեն, դա ի նկատի ունեցեք եւ ավելի լավ է զեղչերի ժամանակ չգնաք։ Ես համոզված եմ, եթե ես զեղչերից հետո գնայի, ինձ հաստատ այս բազան չէին, դա այլ տեղից կտային, որ ինքը նորմալ վիճակում լիներ, չգիտեմ։ Իմ մոտ իմ դեպքում այնտեղ հանդիպել ամենակ զեղջերի ժամանակ գնաց ապրանքներն են խնդիր ունեցել։ Ուրեմն այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր։ Ձեր խանութից ես չեմ ասում մի օգտվեք, բայց շատ ուշադիր եղեք ցանկացած խանութից օգտվելուց, շատ ուշադիր եղեք, եթե ժամկետի խնդիր է լինում, ապրանքը, չգիտեմ, ապրանքը ինչ-որ խնդիր ունենում, անպայման տարեք ու հետ վերադարձրեք, որովհետև դուք դրա իրավունքը ունեք, ապրանք, որի իրավունքը սպառողը ունի եւ կարող է տանել ու հետ վերադարձնել։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր։ Հիմա մի հատ մտածեմ տնամ ինչ-որ ավելացնելու բան ունեմ ու վերջացնեմ վիդեոն, արդեն շատ խոսեցի։ Ավելացնելու բան միանշանակ ունեմ, մոռացել եմ ինչի մասին պիտի խոսեի, ավելացնեի։ Ուրեմն նշեմ, որ 10 տարուց ավել այն ճարտեկոից լուել խանութից օգտվում եմ, եւ Հայաստանը ոչ միայն լուելից, ռուժից, մերի խանութից, եւ չի եղել գոնե մի անգամ, որ իմ գնած ապրանքներից հետո ինձ տան որևէ նվեր։ Սովորաբար նման կոսմետիկաների խանութում, երբ որ ինչ-որ բան ես գնում, քեզ տալիս են նվեր, ինչ-որ պրոբնիկ։ Տվյալ խանութներում չի հանդիպեմ գոնե մի անգամ։ Հիմա նայեք, ես այսքան ապրանքները գնել եմ, հա, գնել եմ տուշը, գնել եմ պալետկան, գնել եմ տուշը, գնել եմ բազան, գնել եմ սուրման, գնել եմ մատիտը, բայց իրանք, երբ որ դրեցին այս կարոպկայի մեջ, ես զարմացա, որ իրա հետ ոչ մի պրոբնիկ չդրեցին, որովհետև իրականում այդպես չի, ինչ-որ բան դնեն։ Նույնը ռուժում, նույնը մերի խանութում։ Ռուժում մենակ հանդիպել եմ մի անգամ, երբ որ ինձ օծանելիք էին նվիրել, այն էլ բավականին թանկ օծանելիք էր ու ինքը կոմպլեկտ էր, մարմնի գելն ու մարմնի մալաչկոն հետը, դրա հետ մի հատ փոքրիկ ֆենտիլագուարոսայի պրոբնիկ էին դրել։ Լուելում եղել է, որ քույրս այն ինչ-որ բան գնե,
ինչ որ փոքրիկ կրեմ կամ ինչ որ բան երբեմն դրել են բայց չգիտեմ գուցե իմ հետ ազուկատիպ է ես ինչ գնել եմ ինչքան գնել եմ եթե մի ապրանք եմ գնել շատ ապրանք եմ գնել ոչ մի անգամ չեն նվիրել այդ պրոբնիկ ասվածները չեն նվիրել եւ ես ինքս էլ չեմ ասել բան ինչի՞ չեք ինչ որ բան տալիս իսկ վերջերս ընկերուհիս աշխատում է Սոչիում, մյուս ընկերուհիս է Մոսկվայում, մեկը Լետուալում, մյուսը Ռիվգոշում, եւ իրանք պատմում են, որ պրոբնիկներ խանութին միանշանակ տալիս են։ Ցանկացած ֆիրմա, օրինակ Art Deco, Miss Line, Chanel, չգիտեմ, Estée Lauder, բոլոր ֆիրմաները իրանք տալիս են պրոբնիկներ, որ եթե տվյալ խանութից ինչ-որ ապրանք գնում են, տվյալ խանութը անպայման տա պրոբնիկ։ Իսկ եթե պրոբնիկ չեն տալիս, դա ոչ թե ապրանքանիշը ինքը չի տրամադրում, այլ վաճառողը ինքը ցանկություն չունի տալու։ Եվ ասում է, որ երբեմն իրանք դա տանում են իրանց տուն, նվիրում են իրանց ընկերներին, կամ տնից պրոբնիկները վաճառում են։ Հիմա ես չգիտեմ Հայաստանում ոնց է, Ռոժում ոնց է, Լուելում ոնց է, չգիտեմ, գուցե այդ ժամանակ, երբ որ ինձ չեն տրամադրել, իսկապես իրանց չեն տրամադրել տվյալ ապրանքանիշի պրոբնիկ եւ այդ պատճառն է, որ իրանք չեն նվիրել։ Բայց նաեւ նշում էր ընկերուհիս, որ այնտեղ եթե պահանջում ես, եթե իրանք չեն տրամադրում, հաճախորդը, սպառողը, գնորդը ինքը պահանջում, ասում են, չի՞ պրոբնիկ տարես, ինձ պետք է պրոբնիկ տվեք, ես ինչ օրինակ տոնային կրեմի, օրինակ Chanel-ի ինչ որ կրեմա գնե, ասում է, ինչ պրոբնիկներ ունեք Chanel-ից, այդ տվեք, որպեսզի ես փորձարկեմ հասկանամ, էլ ինչ եմ ուզում հետո որ գամ գնեմ։ Ու իրանք ասում են, օրինակ ներեցեք, մոռացել ենք, հիմա կդնենք անպայման, կամ ուղղակի ասում են, որ այս պահին չունենք։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, իմ սիրելի աղջիկներին, ուրեմն աղջիկներ ջան, երբ որ ինչ-որ բան եք գնում, դուք դրա իրավունքը ունեք, որ հարցնեք։ Գոնե հարցրեք, եթե չեն է տալու, մի հատ հարցրեք, ինչի՞ չեն տալիս տվյալ ապրանքանիշի հետ ինչ-որ պրոբնիկ։ Օրինակ Art Deco ֆիրման գնելիք, ինչի՞ չեն Art Deco ֆիրմայի հետ տալիս ինչ-որ պրոբնիկ, որ դուք փորձարկեք ու գուցե գակելի ինչ-որ բան գնեք այդտեղից։ Ռիվգոշից ես ինչքան կոսմետիկա եմ գնել, ինձ այնքան պրոբնիկներ են տվել, պատահում է, փաստոն ընկերոջս ասում է, պատահում է, որ չեն տալիս կամ քիչ են տալիս, ինձ այնքան պրոբնիկներ են տվել, որ ես դրանք նվիրել եմ, չգիտեմ, այդքանը չեմ կարողացել անգամ օգտագործեմ, եւ օգտագործելուց հետո հասկացել եմ, որ շատ լավ միջոց է, գնացել եմ, էլի գնել եմ տվյալ ֆիրմայից։ Դա իրականում շատ ճիշտ է, երբ որ պրոբնիկը տալիս են, դա չեն տալիս, որ վաճառողը ինքը որոշի ում տա, ում չտա, կամ չտա տանի իրանց տուն, չգիտեմ, կամ հետո տնից վաճառի, կամ նվիրի իր ընկերներին, դա չի ձևը, դա բարեհամբույր ձև չի։ Դրանով դուք սպառողներ եք կորցնում, օրինակ ես ինչի՞ եմ ստում Ռիվգոշից գնում ներկատեմ, եթե ես գիտեմ պիտի գնամ Ռուսաստան, ես Հայաստանից այդ ընթացքում ինչ-որ բան չեմ գնում, որովհետև այնտեղ ավելի բարեհամբույր ամեն ինչ։ Այնտեղ երբ որ ես կարամ անգամ մեկ ժամ ինչ-որ տոնային կրեմ փորձարկեմ եւ հետո որոշեմ, որ տվյալ ապրանքանիշը չեմ գնում։ Հիմա պամյացը կվերջանա, գուցե վիդեոն կիսատ մնա։ Ասելիքս այն էր, որ Հայաստանում սխալ քաղաքականություն են վարում, դրանով սպառողներ են կորցնում։ Արա կարող ասեմ, քանի չի անջատվեմ։ Ինչի եմ Ռուսաստանից գնում, օրինակ Սոչի, Ռիվգոշից, որովհետև եթե ես գնում եմ մի հատ Art Deco-ի տնակ, այսպես ինչ-որ բան, սրա այդ մոտ կարող է ինձ 10 հատ էլ պրոբնիկներ տան, որպես ես փորձեմ ինչ-որ բաներ, եթե դուր գալի կամ գնեմ։ Հայաստանում դա չի գործում, ինչը լավ չի։ Եթե ես չխոսեի ինքս հետ ու չիմանայի, որ նման բաներ կա, որ տրամադրում է ֆիրման ինքը, բայց իրանք խանութը վաճառող ինքը չի տալիս, ես այս մասին հիմա չէի խոսի, հիմա այս մասին խոսում եմ, որ ովքեր չգիտեն,
Her çatıf. Դեռուն ենք հիմա, ովքեր չգիտեն, անպայման եթե իրենց չեն տրամադրում, միայն գոնե հարցնեն ինչի՞ չեք տրամադրում, ֆիրման ինքը չի տալիս, թե ուղղակի դուք հիմա այս պահին չունեք, թե ձեր խանութում նման քաղաքականություն չկա, հա, որովհետև դա ձեր իրավունքն է, որովհետև յուրաքանչյուր ֆիրմա ինքը տրամադրում է, ու դուք ցանկացած ապրանքներից հետո իրավունք ունեք պահանջելու տվյալ ֆիրմայի պրոբնիկներ։ Այսքանը հուսով եմ օգտակար վիդեո էր, հիմա իսկապես վերջացրեցինք։